2022-ի ամառը քոններ։ Ես կգրկում էի։ Ու բոլորն ասում էին, թե էլ տեղ չթողեցի գնալու։ Թողել եմ։ Ու շատ։ Հա, ու գուցե էլի պանդուխտի պես, բայց գալու եմ։ Որովհետև ինչքան էլ օտար հողում ապրում եմ քեզ քարոզելով վաստակում, ապրում օտար իբրև հարմար կենցաղով մեկը դու ինձ պակասում ես։ Դու ինձ պակասում ես միշտ։ Ու չնայած, որ քո կարոտից ստեղծված գտնված երազը, այն բալիկները, որոնք ինձ ստիպում են քո կարոտը կուլ տալ, միևնույնն է, ես չունեմ արդարացում։ Եթե կարող ես կներես ինձ։